Կոլեկտիվ 9 կոտորակ 11 ընտրատարածքում, ինչ Սերժ Սարգսյանի գալը ընտրողների շրջանում իրարանցում էր։ Դուրս գալուց անմիջապես հետո կնիքը անհայտացել էր։ Դրոշմակնիքի թանաքի ռոպեական օքսիդացումը անակնկալի էր բերել հազար ժողովի անդամներին։ Նրանք սկզբում թերահավատորեն էին վերաբերել բողոքներին, իսկ ապա համոզվել, որ թանաքն իսկապես արագ անհետանում է։ Եվ այս թանաքը ունի հիակարմիր գույնը, մենք լցնում ենք, աշխատում ենք, հետո որոշ ժամանակ հետո նա դարձավ անհետանալու։ Փորձեցինք թափահարել, նորից լցրեցինք, արեցինք, տեսանք, որ իրոք դժգոհությունները գուցե ճիշտ էին, անհիմն չէ։ Տիկին Հարությունյանը խնդիրը լուծելու համար դիմել է կենտրոնական ընտրական հանձն ժողովի օգնությանը։ Այնտեղից մեզ տեղյակ պահեցին, որ կարող ենք նաև սովորական թանաք։ Այսինքն էլի ուզում էինք, որ այդ դժգոհությունները վերանան, դրա համար անցանք սովորական թանաք։ Հայազգային կոնգրեսի թեկնածու Լևոն Զուրաբյանի վստահված անձը թերահավատորեն է վերաբերում թանաքների փոփոխությանը։ Ասեցին թանաքը փոխվել է, բայց հիմա չգիտենք ինչքան կտևի այդ փոփած թանաքի երբ ժամկետը ինչքան կլինի։ Անպայման արձանագրությունը կկազմվի։ Նարիներիցյան Վահրամ Մխիթարյան, IPF։